Հայաստանի տարբեր շրջանների երիտասարդությունը համախմբվել է մեկ ընդհանուր բլոգում։ Սա Հայաստանի երիտասարդություն ծրագրի գերագույն նպատակն է, ուր և երիտասարդները կքննարկեն և կխոսեն իրենց ուզող տարաբնույթ թեմաների շուրջ։ Նշում է Հայաստանի երիտասարդություն ծրագրի կոորդինատոր Գոռ Մաթևոսյանը։ Ծրագրի ներկայումս հովանավորներ չունի, սակայն մասնակիցները համոզված են, որ արդյունավետ աշխատելու դեպքում ծրագիրն իր արժանի տեղը կզբաղեցնի, համենայն դեպս երիտասարդները իրենց գործին հմուտ կլինեն։ Շնորհանդեսն է լինելու ծրագրի և մի փոքրիկ քննարկում մասնակիցների հետ, թե ինչ թեմաներով կխոսենք։ Կա այն Լոռու մարզի ծրագրի մասնակիցները, քանի որ ծրագիրը ինքը չի ֆինանսավորվում, այլ ընդհանրապես նախաձեռնություն է, այդ իսկ պատճառով Լոռու մարզում ես կվարեմ, արմավիրում մեր երեխաներ, մեր կազմակերպչական թիմից։ Շնորհանդեսին ներկա երիտասարդները քննարկեցին իրենց կողմից իրականացվելիք բլոգային ծրագիրը, հնչեցին տեսակետներ։ Ծրագրի մասնակիցները գիտակցում են, որ մանրակրկիտ աշխատանք է պահանջել, մտահղացումն առկա է, հետագան էլ իրենցից է կախված։ Հիմնական նպատակն է համախմբել երիտասարդներին մեկ ընդհանուր բլոգում, որտեղ կտեղադրվեն հետաքրքիր նյութեր, կշահագրգռի և կկանչի այդ նույն երիտասարդության ինչ-որ հոդվածներ, տակ կլինեն ինչ-որ կոմենտներ։ Անի Աղաջանյան, Ելենա Սականյան, Լոռի հեռուստաընկերություն։